Երևանյան կոնսերվատորիան իր 100-ամյակի միջոցառումների շրջանակում ներկայացնում է հայ երաժշտագիտության երախտավոր կոմիտասագետ, կոմպոզիտոր և մանկավարժ Ռոբերտ Աթայանին նվիրված գիրքը, որը հրատարակության է նախապատրաստել և ծանոթագրել կոմիտասագետ Լուսինե Սահակյանը, Մարտ ինստիտուտ մաթեմատիկական մտածողության գիտնական և նվիրյալ կոմիտասագետ։ Լուսինե Սահակյանը փաստում է, բոլոր դիտխոսներն ու մրցանակները չէին բավականացնի նրան արժևորելու համար։ Ռոբերտ Աթայանը շարքային գիտնական չէր, ես կասեի նա մեր հայ երաժշտագիտության հրաչի աճարյանն է, որ մեզ տվել է բազմաթիվ բանալիներ գիտական նորանոր բացահայտումների համար։ Գրքում ներկայացվում են ոչ միայն Աթայանի անհայտ հոդվածներն ու անտիպ զեկույցները, այլև Կոմիտասին առնչվող նորահայտ փաստեր, նամակներ, հուշագրություններ։ Լուսինե Սահակյանը տևական ժամանակ ուսումնասիրել է Աթայանների ընտանեկան արխիվն ու գրականության և արվեստի թանգարանի ուսումնասիրված նյութերը։ Բոլոր նորահայտ նյութերը գալիս են լրացնելու Աթայանի ահռելի գիտական ժառանգությունը, որի միջոցով երաժիշտների տարբեր սերունդներ բացահայտել են Կոմիտասի ֆենոմենը։ Մենք բոլորս բացել ենք կանաչ 6 հատորյակը և բոլոր կատարող երաժիշտները և մենակատարները և երգչախմբերը ծանոթացել են Կոմիտասի ժառանգությանը հենց Ռոբերտ Աթայանի 6 հատորյակի շնորհիվ։ Ռոբերտ Աթայանը Կոմիտասին կապված էր ոչ միայն իր մասնագիտական ամբողջ գործունեությամբ, այլև ժառանգականության օրինաչափությամբ։ Նրա պապը և հայրը Կոմիտասի սանը լինելու բարեբախտությունն են ունեցել և երգել են նրա երգչախմբում, և բնավ պատահական չէ, որ Կոմիտասի ժառանգության համակողմանի ուսումնասիրությունը դարձավ Աթայանի կյանքի գործը։ Միայն իր մատենագիտական աշխատությունների ցանկը կազմում է 23 էջ։ Նրա ուսումնասիրությունները, գիտական, նրա թերթերում հրապարակված հոդվածները, հանրագիտարաններում, զեկույցները ամբողջ աշխարհում մի ողջ ինստիտուտի գործ է արել Ռոբերտ Աթայանը իր կենսագրության օրոք։ Կոնսերվատորիայի մարժանին են մատուցում ոչ միայն Կոմիտասագետին, այլև երաժշտանոցի նվիրյալ դասախոսին, որի կեսդարյա ներկայությունն այստեղ գիտնականի և մանկավարժի արժանապատվության խորհրդանիշի է վերածվել։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։